Robert Kochan-ը համաձայնվեց Հայաստան գալ, երբ 3 ամսվա 95%-ով ընտրված նախագահ էր, երբ իր դիրքը չափազանց կայուն, ամուր և շահեկան էր, միայն մի պատճառով, որովհետև իրեն բացատրվեց նախագահ Տեր-Պետրոսյանի և իմ տվյալ դեպքում կարծիքը, որ մեր պատերազմը արդեն դուրս է եկել հերոսության դաշտից և մտել է տնտեսական քաղաքական դաշտ։ Եվ տնտեսությունն է որոշելու այսուհետ մեր հաղթանակի Ղարաբաղի ճակատագիրը։ Դա այն պահն էր, երբ գոնե պաշտպանության նախարարությունը ինձ քաջ է հայտնի, ես արդեն 2-3 ամիս է անգամ վառելիքի փող չէի ստանում։ Երբ վճարված չէին ուսուցիչների, բժիշկների աշխատավարձերը, երբ բյուջեին փող չկար, երբ քաղաքական վիճակ այնքան ստրված էր, յուրաքանչյուր պահին նոր ցնցում, նոր կատակլիզմեր էին սպասվում, եվ համարվեց, որ Ռոբերտ Քոչարյանի կերպարը երբ քաղաքական առումով, երբ տնտեսությունը զարգացնելու կամք գործադրելու և աշխատունակության առումով լավագույնն է։ Եվ դա այդպես էլ կա։ Դա էր պատճառը, որ Ռոբերտ Քոչարյանը եկավ Հայաստան։ 9 ամսվա ընթացքում Ռոբերտ Քոչարյանը հրաշքներ գործել չէր կարող։ Բայց 9 ամսվա ընթացքում Ռոբերտ Քոչարյանին հաջողվեց 12 ամսվա բյուջեն կատարել։ Հաջողվեց կայունացնել տնտեսությունը, հաջողվեց վճարել բոլոր պարտքերը աշխատավարձերի թոշակների, հաջողվեց ստեղծել պլատֆորմ, որից այն կողմ 98 թվականին, 99 թվականին, եթե չլինեն քաղաքական վայրեվերումներ, Ռոբերտ Քոչարյանը և իր կառավարությունը անկասկած ունենալու են լուրջ հաջողություններ։ Ռոբերտ Քոչարյանը հավատում է դրան, նա աշխատում է օր ու գիշեր։ Եվ ես գոնե չեմ սխալվել, որ գնացել եմ նրա հետևից։ Իմ խեղճի առաջ մաքուր եմ։ Եվ ես այս ամենի մասին չէի կարող չասել, որովհետև իրենք չեն կարող նստել այսպես խոսել, որովհետև հարվածը գոտկատեղից ներքև է խեփնվում։ Եվ Ռոբերտ Քոչարյանին մեղադրում են ինչ-որ մարդկանց պատճառով։ Այդ մարդկանց վերջնաշուն կարելի է փոխել, բայց այդ մարդկանց մեղքերը բարդել Քոչարյանի, Քոչարյանով Ղարաբաղի, Ղարաբաղի ժողովրդին շինել քավության նոխազ, դա մեղմ ասած վատ բան է։